Pyunic հաշման դամների կենտրոնում շահառուների տեղափոխության խնդիրը ծագեց, երբ կենտրոնը կանգնեց ֆինանսական խնդիրների առաջ։ Fly կազմակերպության կողմից դրամադրված գումարի շրջանակում ձեռք բերված դիսվառելիքի միջոցով մոտ 3 ամիս լուծվեց խնդիրը։ Հաշման դամները ամեն օր հնարավորություն ունեցան հասնել կենտրոն ու մասնակցել ոչ միայն Fly-ի հովանավորությամբ կազմակերպված ամառային ճամբարին, այլև հետագա օրերին հասնել Pyunic և մասնակցել տարբեր դասընթացների։ Սակայն Pyunic-ը կրկին կանգնեց դիզվառելիքի ձեռք բերման խնդրի առաջ։ Բազմակի հաշմանդամություն ունեցող անձինք սպասում են բարի կամքի տեր մարդկանց, որ կարողանան Pyunic հասնել և կազմակերպել իրենց առօրյան։ Pyunic-ում նրանք ներգրավված են առողջապահական, կրթական, մշակութային և մի շարք այլ ծրագրերում, ինչը նպաստում է հաշմանդամների ինտեգրմանը հասարակությանը։